Եվրո 2024-ի առաջնության ընտրական փուլի շրջանակներում սեպտեմբերի 8-ին Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականը թուրքական Էսքիշեհիր քաղաքի համանուն մարզադաշտում կմրցի Թուրքիայի հավաքականի հետ։ Խաղը տեղի կունենա Երևանի ժամանակով 22:45-ին։ Արմինիա Թեդեյը հարցում է արել քաղաքացիների շրջանում, հետաքրքրվելով, թե արդյոք հետևելու են Հայաստան-Թուրքիա ֆուտբոլային խաղին, ինչ սպասելիքներ ունեն խաղից և հետաքրքրվել ենք նաև, ինչ են կարծում, հեշտ կլինի մրցակցի դաշտում խաղալը։ Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Անպայման։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք։ Մերոնք պիտի հաղթեն։ Իսկ եթե հնարավորություն ունենայիք կմեկնեիք Թուրքիա երկրպագելու մեր թիմին։ Միշտ, որդե պատահի, կմեկնեի Հայաստանի համար։ Ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Այո։ Ինչ սպասելիքներ ունեք խաղից։ Հաղթանակի։ Այո, մերոնք պիտի հաղթեն, որովհետև մենք սպորտում վատ չենք, ճիշտ է, ֆուտբոլում 1-1 ունենում ենք վառ պորտկումներ, հուսամ այսօր այդ վառ պորտկումներից այսօր չհամսյութի, վառ պորտկումներից մեկը կլինի։ Իսկ եթե հնարավորություն ունենայիք, կմեկնեիք Թուրքիա սատարելու մեր թիմին։ Սատարելու։ Այո, ինչու ոչ, որովհետև վերջիվերջո դա մեր տարածքներն է եւ ես կընդունեի, որ ես իմ հայրենիքում եմ գտնվում եւ ոչ թե Թուրքիայի տարածքում։ Թուրքիա-Հայաստան խաղին հետեւելու եք ֆուտբոլային։ Խաղին հետեւելու եք։ Պարտադիր։ Ինչ սպասելիքներ ունեք։ Հաղթել։ Շատ եմ սիրում։ Իսկ եթե հնարավորություն ունենայիք մեկնելու Թուրքիա, կգնայիք երկրպագելու մեր թիմին։ Չէ։ Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային խաղին հետեւելու եք։ Չէ, ճիշտ ասած։ Ինչու՞ չեք հետաքրքրվում։ Ծառապեղան նված եմ։ Չեք հետաքրքրվում ֆուտբոլով։ Չէ։ Ֆուտբոլային խաղին հետեւելու եք։ Անպայման։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք։ Հույսով եմ, որ շանսեր ունենք, այսինքն իմ գնահատման շանսեր կա, որ կարողա մեր հավաքականը նո առնվազն չպարտվի։ Իսկ եթե հնարավորություն ունենայիք, կմեկնեիք Թուրքիա մեր թիմին սատարելու։ Չէ, ես դեռ սատարել եմ մեր թիմին։ Թուրքիա երբ որ կդառնա Հայաստան, այսինքն զարգացման Հայաստանը հետ բերենք, այդ ժամանակ կմեկնեմ։ Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Ոչ, հետևելու եք։ Չէ։ Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Ես բանաչում չեմ ասած։ Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Չէ, ես չեմ սիրում ֆուտբոլ։ Ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Չէ։ Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Չէ։ Այո, ես այո։ Չեմ հետևում։ Այո, ասեք։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք։ Ես նախ իմ ազգի համար միշտ հայապաշտպան սպորտային իրավակարգի մեջ եւ ես ասում եմ, որ իմ թիմը, որ զվակերվել է այսօր բարձր մակարդակով, հաղթենք։ Սա միանշանակ դա ազգի վերելք է, սա սպորտային մեծ բումը, որ այսօր մենք ապրում ենք։ Ես ինքս, որպես արվեստագետ մարդ, ապրում եմ այդ շնորով, այսօր ես թիմին ողջունում եմ և ողջունում եմ հաղթանակ։ Իսկ ինչ է կարծում, հեշտ է մրցակցի դաշտում խաղալը։ Գիտեք ինչ, Թուրքիայի թիմը պինդ թիմը, բայց մենք թույլ չենք, մենք ունենք պոտենցիալ լավ տղաներ, հայ տղաներ ունենք, որոնք կարող են լավ խաղալ և իրանք կարող են անպայման, և ասենք այսօրվա կազմակերպված թիմի մեջ կա հայի հոգեկան աշխարհը, դա կոչվում է հաղթանակ մեր թիմին։ Եթե հնարավորություն ունենայիք, կմեկնեիք Թուրքիա սատարելու մեր թիմին։ Ես մեզ Արժանիկով, ես արդեն ամիսներ առաջ դրանով ապրող մարդ եմ, սպորտի սիրահար, նամանավանդ իմ հայ ազգի թիմին սիրահար մարդ եմ։ Ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Չէ։ Ինչու։ Դե իմ անենց խառը ժամանակները, պատերազմական իրավիճակ, ինչ ֆուտբոլ։ Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Այո։ Ինչ սպասելիքներ ունեք։ Հաղթանակ միայն։ Կարծում եք հեշտ է մրցակցի դաշտում խաղալը։ Որ տրամադրվեն կհաղթեն։ Իսկ դուք կգնայիք Թուրքիա սատարելու մեր թիմին։ Հնարավորություն ունենայի կգնայի։ Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային խաղի հետ կապված հետևելու եք։ Չէ։ Անպայման։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք։ Հաղթանակ միայն։ Կարծում եք հեշտ է խաղալը Թուրքիայի հետ։ Չէ, բայց կգրենք։ Թուրքիա-Հայաստան ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Չեմ սիրում։ Ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Չէ։ Ինչու։ Ֆուտբոլից թուլ եմ, չեմ հասկանում։ Ամեն դեպքում Հայաստանի թիմն է խաղալու, չի հետաքրքրում։ Հայերը լավ որ մնակ են մտածում առանձին, բայց եթե շատ են հավաքում իրար մեջ, ամենը ուզում է դառնա, ամենը ուզում է մտածում է, որ պրեզիդենտը, որ սա էս լավ հասկանում է, գիտի ոնց ինչը, դրա համար հայկան ֆուտբոլի համար
Ավտորիտետ չէ, էլի որ նայում ես։ Ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Չէ։ Ֆուտբոլային խաղին հետևելու եք։ Անպայման։ Իսկ ինչ սպասելիքներ ունեք խաղից։ Համակապար լավ, հավա։ Կարծում եք քեշտը մրցակցի դաշտում խաղալը։ Քեշ։ Իսկ եթե հնարավորություն ունենայի, կգնայիք Թուրքիա սատարելու մեր թիմին։ Ինչու՞ չէ։